Բարի օր, օրագիրը շարունակում է աշխատանքը, օրագիր զրույցի ընթացքում այսօր զրուցելու ենք Դաշնակցության Գերագույն Մարմնի անդամ Արթուր Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյանը մեզ միացել է հեռավար, շնորհակալ եմ մեզ միանալու համար, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ հրավերքի համար։ Խոսենք արտակարգ իրավիճակում, տնտեսական խնդիրներից և պանդեմիայի պայմաններում մարտահրավերներից, որոնց բախվել ենք նաև մենք, ինչ իրավիճակ ունենք, արդյոք կառավարության ձեռնարկած հրատապ օպերատիվ միջոցառումները արդյունավետորեն կարող են տնտեսությունը կոլապսից դուրս հանել, խնդրեմ։ Այո, ճիշտ նշեցիք, հնարավոր է, որ տնտեսությունը կանգնի կոլապսի առջև, որովհետև ունենք թե պահանջարկի սահմանափակում, թե առաջարկի սահմանափակում, այսինքն թե քաղաքացիները, թե բիզնեսները այն ակտիվությունը չեն ցուցաբերում, ինչ որ ցուցաբերում էին 50 ամիս, ամիս ու կես առաջ, ինչպես նաև առաջարկն է սահմանափակվել, որովհետև ձեռնարկությունների զգալի մասը, բացարձակ մեծ ամասնությունը չի աշխատում։ Բայց մինչև տնտեսական հետևանքներին անդրադառնալ, եթե թույլ տաք մի երկու խոսքով ասեմ, այո, համավարակի կառավարման, կառավարության ձեռնարկած քայլերի մասին։ Նախ եւ առաջ համավարակի ազդեցությունը ամենասկզբում սխալ էր գնահատվել։ Այն ժամանակ, երբ երկրների մեծամասնությունը քայլեր էին ձեռնարկում համավարակի ազդեցությունը մեղմելու համար, մասնավորապես մեկուսացման ռեժիմ էին սահմանում, մեր մոտ, գիտեք, հանրահավաքի կարգավիճակ էր տեղի ունենում և կյանքը եռում էր, քաղաքական կյանքը եռում էր և մարդկանց կուտակումներ կային, այսքան համավարակի ազդեցություն, համավարակի ռիսկը ինձ սկզբից սխալ էր գնահատվել։ Երկրորդը քայլերը, որոնք ձեռնարկվեցին, կառավարությունը 14 միջոցառում է նախաձեռնել, պետք է այստեղ հաշվի առնենք, միջոցառումներ կան, որոնք իրոք ուղղված են համավարակի մեղմանը, միջոցառումներ կան, որոնք համավարակի հետ բացարձակապես որևէ առնչություն չունեն։ Օրինակ, եթե վերցնենք 4-րդ միջոցառումը, այնտեղ օրինակ 100% վարկեր են տալիս, որպեսզի բիզնեսները գնան եւ հումք ձեռք բերեն, 100%։ Եթե բիզնեսը չի աշխատում, հումք ձեռք են բերում, որ ինչ անեն, բերեն փակեն պահեստներում, իհարկե դա համավարակի մեղման հետ որևէ կապ չունի կամ ազդեցության նվազեցման հետ։ Նմանապես գյուղատնտեսությունը, եթե նայենք, օրինակ ինտենսիվ այգիների մշակում, ինտենսիվ այգիներ հիմնելը։ Իհարկե ինտենսիվ այգիները շատ լավ բան են, բայց ինտենսիվ այգին կսկսի բերքալ 2-3 տարի հետո, այսինքն մի բան է, որ համավարակի հետ դարձյալ որևէ առնչություն չունի։ Եվ եթե նայենք ամիս առաջ, կար մեկ ամիս առաջ կառավարությունը խոսում էր 150 միլիարդ դրամանոց փաթեթի մասին, որի 80 միլիարդը պետք է ուղղվածներ զարգացմանը, եւ այդտեղ էլ ես էլ իմ Facebook-յան գրառման մեջ գրեցի, որ այս պայմաններում ինչ զարգացման մասին եք խոսում, երբ հայտնի չէ այս համավարակը որքան կտևի, ինչ ազդեցություն կունենա, ինչ ազդեցություն կունենա Հայաստանի վրա, ինչ ազդեցություն կունենա Հայաստանի հիմնական գործընկեր երկրների վրա։ Եվ երրորդը արտակարգ իրավիճակի ռեժիմի պահպանումը։ Եթե դուրս գանք փողոց, կտեսնենք, որ արտակարգ իրավիճակը փաստացի չի գործում։ Ցավոք սրտի մեր քաղաքացիների զգալի մասը մեկուսացումը, ինքնամեկուսացումը դիտում է որպես մի մեծ արցակուրդ, սեփական հաշիվ վեցված արձակուրդ։ Մարդիկ, ովքեր կարող են այդ ճոխությունը իրենց թույլ տալ, չեն դժգոհում։ Քաղաքացիների մեծ մասը, ովքեր այդ ճոխությունը իրենց չեն կարող թույլ տալ, իրոք շատ ծանր վիճակի առաջ են կանգնած։ Այսինքն, եթե ամփոփենք, կտեսնենք, որ ոչ կարողացանք ինքնամեկուսացման, մեկուսացման ռեժիմը պահպանել, բայց ձեռքի հետ նաև տնտեսությանը բավականաչափ մեծ վնաս հասցրեցինք։ Պարոն Խաչատրյան, ես խնդրեմ ավարտեք եւ հարցը ուղղեմ ձեզ։ Հիմա տնտեսական ազդեցության մասին։ Այո, ձեռնարկությունները մեծ մասը չի աշխատում, այն երկրները, որտեղ մենք արտահանում ենք, իրոք բավականաչափ մեծ խնդիրների առաջ են կանգնած, վերցնենք օրինակ Ռուսաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, մեր արտարժույթի զգալի մասը գալիս է Ռուսաստանից, խոպան գնացած մեր աշխատողների, ճանապարհները փակված են, պղնձի հանքանյութը, որը մեր արտահանման հիմնական ապրանքն է, գները սարսափելի ընկած են, բավականաչափ ընկել են եւ արտարժույթի ներհոսքը բավական մեծ էլի սահմանափակված կլինի։ Այսինքն, եթե բոլոր այս գործոնները իրար հետ համադրենք, կտեսնենք, որ ազդեցությունը կարող է ոչնչով չզիջել 2008 թվականի ֆինանսատնտեսական ճգնաժամի հետևանքների։ Եվ պարոն Խաչատրյան, ես ճիշտ եմ հասկանում, գլխավոր խնդիրը, գլխավոր մարտահրավերը այսօր սոցիալական խնդրի առաջ կանգնած մարդկանց օժանդակելն է եւ նաեւ բիզնեսը փրկել, հա, վերջնական
կործանումից բառը գուցե շատ բարձր է հնչում, ամեն դեպքում ոլորտներ կան, որ արդեն իսկ զգալի կորուստներ են կրել, և հայտնի չէ, թե ինչ է լինելու ապագայում դիցուք զբոսաշրջության ոլորտը, որտեղ գիտենք մանրումիջին հիմնականում բիզնեսն է։ Այո, շատ ճիշտ նկատեցիք, այսօր կառավարությունը երեք ուղղությամբ պետք է աշխատել։ Առաջինը իհարկե դա համավարակի կանխարգելումն է, կարանտինի միջոցով, որովհետև ցավոք սրտի դեղորայք դեռևս չկա, պատվաստանյութ դեռևս չկա, և այստեղ մենք տեսանք, որ այս ռեժիմը ձախողվեց։ Երկրորդը մարդկանց սոցիալական իրավիճակի, մարդկանց սոցիալական աջակցության ցուցաբերումն է, որովհետև խնայողություններ շատ քիչ են, խնայողություն ունեցող մարդկանց քանակը շատ քիչ է, մարդիկ կորվա փողով են աշխատում, որ փողով են ապրում, եթե չի աշխատում, ուրեմն տան գումարը վերանում է, և մարդը կանգնում է ուղղակի բավականաչափ ծանր սոցիալական վիճակի առջև։ Այսինքն պետք է թիրախավորել և մարդկանց աջակցություն տրամադրել։ Այստեղ տեսնենք, որ կառավարությունը 14 միջոցառում է նախատեսել, փորձում է ինչ-որ ֆիլտրեր դնի, բնակչությունը սեգմենտների բաժանի, ինչ-որ չափով գումար ատկացնի, և արդյոք առաջանում, իսկ միգուցե ուղղակի, ինչպես այլ երկրներ են արել, ուղղակի մարդկանց գումար ատկացնի մինիմալ աշխատավարձի չափով, կամ կարող է ինչ-որ ֆիլտր դնի և ընդհանրեն ամսական 500,000 դրամից ավել աշխատավարձ ստացողներին չտա։ Բայց այսինքն երկար ժամանակ ծախսել, բարդ ընթացակարգեր դնել, որ մարդիկ դիմեն փող ստանան, շատ ավելի հեշտ կլիներ ուղղակի մարդկանց մինիմալ աշխատավարձի չափով գումար տրամադրել։ Վերջիվերջո երկրներ կան, որոնք էլ այդ այս բարդ մեխանիզմներով էին գնում, հետո որոշեցին, որ փող տալն ամենաճիշտ տարբերակը։ Ֆինանսական բեռի ավելացման մասին չեմ խոսում, այսքան կա որոշակի գումար, որը հատկացվում է բնակչության, հատկացում է տարբեր միջոցառումների միջոցով։ Հիմա մենք ասում ենք այդ բարդ միջոցառումների փոխարեն, միգուցե ավելի ճիշտ կլիներ մարդկանց ուղղակի մինիմալ աշխատավարձի չափով գումար հատկացնել, այսինքն ֆինանսական բեռի ավելացման մասին խոսք չի գնում։ Դրեք ինչ-որ սահմանափակում, ենթադրենք 500,000-ից ավել ստացողին որևէ բան չի հատկացվում, բայց տենց ավելի հեշտ կլինի, որովհետև նայեք, 14 միջոցառում կա, վերջերս էլ վարչապետն իր ուղերձի մեջ ասեց, որ շատ մարդիկ նույնիսկ չեն կարողանում դիմեն, չեն օգտվում դրանից, ժամանակ է պահանջվում, չէ՞, մինչև մարդը հասկանա, որ ինքը շահառու է, մինչև դիմի, մինչև գումարը ստանա, ժամանակ կանցնի, իսկ եթե մարդ այսօր փող չունի, գիտեք, երկու շաբաթի իր համար բավականաչափ մեծ բեռ կարող է հանդիսանա։ Եվ երկրորդը բիզնեսներին աջակցությունը, օրինակ նույն չորրորդ միջոցառման մեջ, սենց մի հատ հետաքրքիր չակերտավոր աճպարարություն է կառավարությունը, այլ վարկ է տալիս, որ գնաս հարկդ վճարես։ Այո։ Ինչ իմաստ ունի մարդկուն վարկ տալ, և այդ մարդը անմիջապես պետք է այդ վարկը վճարի հարկի տեսքով։ Այսինքն մի գրպանից պետությունը գումարը անում է, դնում է մյուս գրպանի մեջ, բայց այդ գումարը քնում է բանկային համակարգ միջով, և լրացուցիչ, ուրեմն, թղթաբանություն է ստեղծվում։ Այո, հարկային արձակուրդը, պարոն Խաչատրյան, շատ քննարկվեց, բայց վարչապետը, հիշում ենք, խորհրդանում այդ հարցին շատ կտրուկ պատասխանեց և ասաց, որ իրենք չեն գնալու այդ ճանապարով։ Դուք ինչ եք կարծում այս իրավիճակում, այդ ձեր ասած վարկի փոխարեն գուցե պետք էր այդ ճանապարհը ընտրել։ Նույն հարցն է առաջանում, ասենք վարկը հարկային արձակուրդի չեն գնում, բայց մարդկանց գումար են տալիս, որ հարկ վճարեն։ Որտեղ այստեղ տրամաբանությունը։ Գոնե այն խավը, ովքեր իրավունակ են ստանալ այդ վարկը, գոնե նրանց ազատեք հարկից, փոխարեն վարկ տաք, որ ինքը հարկ վճարի։ Խոշոր ձեռնարկությունները, իրենք իհարկե մի քիչ ավելի լավ վիճակում են, ավելի շատ կանխիկ ունեն և ռեսուրսն ավելի բարձր է, կարող են վճարեն։ Փոքրերի պարագան շատ ավելի բարդ է, եթե գումար չունեն, շատ ծանր վիճակում կարող են հայտնվել։ Այսինքն հարկային արձակուրդը կարող է փրկողակ հանդիսանալ։ Մյուս օրինակ սնանկացումների կասեցումն է, որովհետև սնանկացումների կասեցումն է, չէ՞, եթե ձեռնարկությունները սնանկանալուց առաջ կանխիկի կարիք են ունենում, այսինքն այդ կանխիկի վճարումից մարդկանց ազատեք ժամանակավորապես, գոնե հարկերի տեսանկյունից, գումար տրամադրեք, որպեսզի ձեր բիզնեսները կարողանան կոնսերվացվեն։ Չնայած ես նայելով կառավարության քաղաքականությանը, ինչքան հասկանում եմ, իրանք գնում են սահմանափակումների վերացման ճանապարհով, և արդյունքում այսօր էլի բավականաչափ մեծ թվով վարակներ ունենք։ Բայց եթե բիզնեսի աջակցության մասին է խոսքը գնում, այս պարագայում, քանի դեռ համավարակը մոլեգնում է Հայաստանի Հանրապետությունում և ամբողջ աշխարհում, այստեղ կարևոր է, որ ձեռնարկություններին աջակցություն տրամադրվի հարկային արձակուրդի տեսքով,
աշխատողներին սոցիալական աջակցություն տրամադրվի, օգնեին այն, որ բիզնեսները կոնսերվացվեն, չգոնե չվնասվեն։ Իհարկե կլինեն, եւ այստեղ ներողություն եմ խնդրում, ճիշտ նշեցիք, որ կան ոլորտներ, որոնք դեռ երկար ժամանակ ուշքի չեն գա, դրանցից մեկը զբոսաշրջությունն է։ Զբոսայության բնագավառի աշխատողներին աջակցել իհարկե պարտադիր է, որովհետեւ մեր քաղաքացիներն են, բայց այսօր փող տալ, որ ձեռնարկությունները, զբոսաշրջային ձեռնարկությունները դիմանան, կարծում եմ դա այդքան էլ արդյունավետ կարող է չլինել, որովհետեւ այդ ձեռնարկությունները դեռ մարնամասն մի տարի չեն գործել։ Նույնիսկ եթե համավարակը միամից հետո վերանա, մարդկանց ձեռքին փող չկա, թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհում ճամփորդություններից կվախենան, կամ պետք է այսօր գումարը ուղղել այն ձեռնարկություններին, որոնք կապովեն մեր կենսագործունեությունը, Հայաստանի Հանրապետության կենսագործունեությունը։ Հաճկանալի է, եւ պարոն Խաչատրյան, ասում եք, որ կառավարությունը գնում է որոշ մեղմացման, հա, արտակարգտրության ռեժիմի, սա թերևս հասկանալի այն իմաստով, որ տնտեսական լրջագույն խնդիրների առջև են կանգնած եւ ի վերջո պետք է տնտեսությունը աշխատի, բայց ինչպես ճիշտ բալանսավորել առողջապահական ռիսկերը տնտեսության հետ։ Շատ ճիշտ հարց եք բարձրացնում, որովհետև այո, մենք գնացինք իբրև թե կարանտինի, Հայաստանի Հանրապետությունը գնաց իբրև թե կարանտինի, բայց կարանտին չապահովեց, մեկուսացում չապահովեց, մարդիկ մնացին դրս, աշխատանքի չգնացին, ինչնում էին փողոցներում, լավ, համ հիմա վարակը տարածվեց, համ տնտեսությանը վնաս հասցվեց։ Այնուամենայնիվ, եթե որոշ ձեռնարկություններ պետք է աշխատեն, այստեղ շատ կարևոր է պարտադրել ձեռնարկությունը, որ նրանք անհրաժեշտ սանիտարահիգիենիկ միջոցառումները իրականացնեն, պարտադրեն, եւ ոչ թե կոչ անեն, կոչ են կանոն բոլորին պահպանել այդ միջոցները, այլ պարտադրեն դա։ Եվ տրանսպորտը շատ կարևոր է, ասկան այդ աշխատողներին ձեռնարկությունը պետք է գան, տնից վերցնեն, տանեն հիմնարկ, հիմնարկից բերեն, հասցնեն մինչև տան դուռը, շփումը հնարավորինս պետք է մեղմվի։ Եվ նաեւ մարդիկ պետք է հասկանան, հասարակությունը պետք է հասկանա, ինչու աշխատում ա ձեռնարկությունը, իսկ բ ձեռնարկությունը չի աշխատում, որտեղ բազմաթիվ մարդկանց մոտ հարց է առաջանում, իսկ ինչի է ծխախոտ արտադրող ձեռնարկությունները աշխատում, ինչի է տեքստիլը աշխատում, պետք է հասկանան, հարցեր են։ Հիմա ով որ հասնի տնտեսության հետ ծանոթ է, իհարկե դա գիտակցում է, որ ծխախոտը հանքարդյունաբերությունից հետո երկրորդ, ուրեմն մեծ ոլորտն է, որը արտաժույթ է Հայաստան բերում։ Տեքստիլում բավականաչափ մարդիկ են աշխատում, բայց դա պետք է հասկանան, մարդիկ պետք է հասկանան կառավարության քայլերի դրամաբանությունը։ Այդ թղթիկների հարց օրինակ։ Ահա։ Տեսեք, մարդիկ ասում են թղթիկներ լրացեք, մարդիկ իմաստը լրացնեն, իմաստը չի լրացնեն, բայց ասում են, այսինչ գլխացավանք, ինչ ենք սա անում։ Տրամաբանությունը չեն հասկանում գործողությունը, այո, կարծում։ Այո, որովհետև այդ թուղթը բերում են, տանում ինչ-որ միտեղ գցում են հետո։ Հիմա եթե պարզեի, որ մայիս մարտի, չգիտեմ, 30-ին այնտեղ, որտեղ ես եմ եղել, համաճարակ եղել, այդ թուղթը չկա, չեմ հիշի, մարտի 30-ին եմ եղել, 31-ին 29-ին եմ եղել, քանիսին եմ եղել։ Պարոն Խաչատրյան, եւ արչեվում գազի գնի հնարավոր թանկացման հարցն է, արդեն գիտենք, որ Գազպրոմ Արմենիան դիմել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, գիտենք, բանակցություններ են ընդանում, ինչպես հայտարարեց փոխվարչապետը, նրա նամակի պատասխանը ստացվել է, եւ նաեւ եղավ վարչապետ Փաշինյանի ու Պուտինի հեռախոսազրույցը, ինչ կարող ենք ակնկալել։ Դրանապես այս գազի թանկացման հետ շատ հետաքրքիր իրադարձություններ զարգացան, տեղի ունեցավ հեռախոսազրույց Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանի եւ Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի միջեւ, ուրեմն մեր կառավարության մամուլի հաղորդագրությունը լրիվ մի բաներ ասում, Բելարուսների հաղորդագրությունը լրիվ ուրիշ բաներ ասում, հետո տեղի ունեցավ, ասկան մենք ասում ենք, որ խոսել են կորոնավիրուսի մասին, Բելարուսները ասում են, որ խոսել են գեվելը, ուրեմն կորոնավիրուսի եւ նաեւ գազի թանկացման, եւ այո, որ Հայաստանի Հանրապետությունը դժգոհել է ռուսական գազի բարձր գներից, ռուսների արձագանքների տարքի, թե ինչու են հայերն ու բելարուսները քննարկում ռուսական գազի հարցը, հետո տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ եւ Ռուսաստանի նախագահի հեռախոսազրույցը, ելի մամուլի հաղորդագրությունները շատ տարբեր էին, ռուսներն ասում են, խոսք է գնացել կորոնավիրուսի մասին, մենք ասում ենք, որ խոսք է գնացել գազի անխափան մատակարարման մասին, որտեվ եթե հաղորդագրությունը նայեք, խոսք է գնում անխափան մատակարարման մասին, գնի մասին խոսք չկա։ Դրան հետևում է Ռուսաստանի ներողություն Հայաստանության վարչապետի, ուրեմն լայվը, որտեղ ասում է, որ գնի մասին ակնարկում եւ ասում է, հույս հայտնեցինք, որ այդ հարցը կդառնա օրակարգային։ Այսինքն այդ ամբողջ, գիտեք, իրադարձությունները բավականաչափ ուրեմն հարցային առաջացում, թե վերջ-վերջո գազի գնի հարցը քննարկվել է թե չէ, ինչ որոշման են եկել թե չէ, բայց այն, որ գազի գնի թանկացումը կբերի
թանկացումների նոր պարույրի դա իհարկե վիճելի, անվիճելի է։ Նույնիսկ եթե կառավարությունը, գազիգինը սուբսիդավորի ֆիզիկական անձանց համար, գազիգինը կդառնա թանկ բիզնեսի համար, հետևաբար արտադրությունները եւ ապրանքները կթանկեն, որը այո, որը էլի հետ հարվածով կխփի քաղաքացիներին։ Դեռ չեմ ասում նաեւ այն մասին, որ եթե պետությունը սկսի սուբսիդավորել, այսինքն այդ գումարը կգնա, այն գումարը, որը գնալու է սուբսիդավորմանը, չի գնա դրաուցիչ ծառայություններ մատուցելու։ Այսինքն սոցիալական խնդիր է, հա։ Իդեպ այս հարցին է անդրադարձել դեռ անցյալ տարի աշնանը, երբ քննարկում էր նոր բյուջեն, 2020 թվականի բյուջեն, այնտեղ 140 թե 142 միլիարդի դեֆիցիտի ավելացում էր նախատեսվում, եւ հասկանալի է, որ այդ գումարը այն ժամանակ արդեն մի կողմ են դրել գազի գնի սուբսիդավորման համար։ Բայց գազի գնի ավելացումը հնարավոր չի, որ սոցիալական մեծ այդ հետևանքներ չունենա։ Եվ պան Խաչատրյան երեք վարչապետ իր ուղիղ եթերի ժամանակ խոսեց ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքից, որը օրերս խորհրդարանը ընդունեց։ Ես ուզում եմ դուք անդրադառնաք այս օրենքին, մասնավորապես ներդրումների գրավչության տեսանկյունից, հա, արդյոք ներդրողը կարող է գալ Հայաստան, եթե գիտի, որ մեր երկրում նման օրենք է գործում, եթե գիտի, որ բանկային գաղտնիքի մասին օրենք է գործում, այս ամբողջը արդյոք չի վախեցնի ներդրողներին։ Հայաստանի Հանրապետությունը ռիսկային երկիր է համարվում չլուծված կոնֆլիկտների պատճառով, եւ օտարերկրյա ներդրողները այնպես չէ, որ աջապարում էին գային Հայաստան եւ ներդրում կատարեին, եւ դա նաեւ ներդրումների մակարդակական կավ 18 թվականի հեղափոխությունից հետո, որովհետեւ որևէ ներդրող փող չի դնի պերմանենտ հեղափոխական վիճակում գտնվող երկրում։ Հետևաբար քայլեր պետք է ձեռնարկեն, որպեսզի ներդողները գան Հայաստան։ Ցավոք սա այդ երկու օրենքները, որոնք դուք հիշատակեցիք, էլ ավելի կվանի ներդրողներին։ Նախ, որևէ ներդրող չի ցանկանա, որ իր բանկային գումարների հասանելիությունը մեծանա, այսինքն եթե ժամանակին դա տանի որոշումով վերարվում, հիմա կարող է կարծեմ քննիչնել պահանջի տեղեկությունները, եւ երկրորդը այդ ապրինի գույքի խնդիրն է գալիս։ Պետությունը ինքը պետք է ապահովի, որ որևէ քաղաքացի գույքը ձեռք է բերել ապրինի, այլ ոչ թե քաղաքացին պետք է ապահովի, որ իր գույքը օրինական է։ Հղում է կատարվում որոշ երկրների օրինակների վրա, բայց այստեղ տեսեք ինչ է տեղանում այն։ Շատ կան երկրներ, որոնք պահանջում են, որ դու գույքը ինքդ ապացուցես, որ գույքը օրինական ճանապարհով ձեռբերել, բայց դա այն դեպքում է, եթե մարդը արդեն ապացուցվել է նրա մեղքը որոշ ծանր հանցագործությունների մեջ։ Իսկ եթե ապացուցվել է, որ մարդը զբաղվել է հաբերչության ֆինանսավորմամբ կամ փողերի լվացմամբ, դա որ ինքը արդեն ապացուցվել է, որ ինքը հանցագործ է, այս դեպքում նոր պահանջում են, որ դու ապացուցես, որ այդ շենքը կամ մեքենան կամ ոսկեղենը, որ ունես, ապրոյնի ճանապարհով ձեռք բերված չի։ Մեր մոտ գնացին ամենա, ուրեմն, դրակոնյան ճանապարհով, դու ինքդ պետք է ապացուցես, որ գույքը, որը ձեռք ես բերել, ապրոյնի չի։ Դա ճիշտ չի։ Դու պետք է, պետությունը պետք է ապացուցի, որ մարդը մեղավոր է։ Որքան էլ որ միտումը դրական լինի, ինչպես որ ներկայացնում է, միևնույն է, հետևանքը կարող է շատ ծանր լինել։ Գիտեք, խոսք ասում են, դեպի դժոխք տանող ճանապարհը կառուցված է լավագույն մտադրություններից։ Ինչքան էլ մտադրությունը լավ լինի, հետևանք կարող է շատ վատ լինել։ Դա կվանի թե օտարերկրյա ներդրողներին, թե տեղացի ներդրողներին, որոնք գումարը կարող են հանեն դուրս։ Ահա, ես հենց տեղացի ներդրողների խնդրին էի ուզում անդրադառնանք, մենք մշտապես խոսում ենք ներդրումներից, հիմնականում նկատի առնելով օտարերկրյա ներդրողներին, բայց երբ ներսում ունենք նման կարգավորումներ, տեղացի ներդրողը արդյոք շահագրգռված է լինելու, ինչպես դուք եք ասում, հա, ներդնել երկրում եւ գումարը դուրս չհանել։ Ու այստեղ նաեւ մթնոլորտին եմ ուզում անդրադառնանք, պարոն Խաչատրյան, ընդհանուր հասարակական քաղաքական մթնոլորտը։ Անկասկած, բիզնեսը չի ցանկանա, որ իր տեղեկությունների մասին ինֆորմացիան հեշտ հասանելի լինի, անկախ նրանից դա գումար օրինական է, թե անօրինական չի, եւ եթե այստեղ բանկային չակերտավոր թափանցիկությունը մեծանա, ուրեմն գումարը բանկից հանելու, այլ երկրներ տեղափոխելու կամ բարձի տակ վայելու գայթակղությունը իհարկե կմեծանա։ Նմանապես, եթե դու ստիպված պետք է լինես ապացուցես, որ գույքը, որ դու ունես, ինքդ պետք է ապացուցես, որ դա օրինական ճանապարհով է ձեռք բերված, ավելի շատ կլինի այդ գույքը աստեղ վաճառել, գնալ ուրիշտեղ գույք ձեռք բերել, ինչը դարձյալ մեծ հարված կլինի տնտեսությանը։
եւ մտնոլորտը։ Դա մի հարց առաջարկի պատճառով։ Մտնոլորտն իհարկե շատ գաղջ է, ցավոք սրտի, եւ այս պայմաններում երբ ժողովուրդը կանգնած է խոշոր մարտահրավերների առաջ Ղարաբաղի հարցը, որը մենք ունենք, ինչպես նաեւ այս հիմա այս կորոնավիրուսի հետ կապված, ինչպես երբեք կարևոր է ժողովրդական համերաշխությունը։ Քայլեր պետք է ձեռնարկվեն ժողովրդական համերաշխությունն ապահովելու համար։ Ցավոք սրտի մենք լրիվ հակառակն ենք տեսնում կառավարությունը։ Էլի տանում է սևեր, սպիտակներ, էլի փրել գետնին, էլի ասֆալտին ծեփել, վնգստացող դատավորներ եւ այլն։ Ճիշտ ուղղության վրա չեն այս պայմաններում անհրաժեշտ է հաստատակության համերաշխությունը, քաղաքական ուժերի կոնսոլիդացիան եւ այդ նախաձեռնությունը պետք է կառավարությունը ցուցաբերի։ Դիմադիր շատ քաղաքական ուժերի կողմից գալիս է այդ մնաջակցելու պետության այս ցանր վիճակում աջակցելու անկեղծ պատրաստակամությունը կա, օրինակ մենք ներկայացեցինք մեր մեծ փաթեթը։ Այո։ Որի քայլերի զգալի մասը իդեպ իրականացվեց, բայց ամենակարևոր բանը չդարվեց։ Այդ մեր ծրագիրը պահանջում էր միաժամանակյան իրականացում։ Դա ոչ թե հերթականությամբ, այլ բոլոր քայլերը պետք է արվեն միաժամանակ։ Ինչևէ, այսինքն փոխանակ կառավարությունը գնա համերաշխության հաստատմանը, ելի այս հնայեր նորեր, սևեր սպիտակներ, ծեփել պատերին եւ այլն։ Եվ վերջին հարցը սպանախաճակում։ Այո, այս երկու տարվա ընթացքում փաստորեն ներառյալ նաև հիմա թշնամու փնտրտուքը շարունակվում է։ Ի վերջո, ո՞րն է սրա պատճառը, կառավարությունը կա գործում է իշխանությանը եւ ո՞րն է նրան խանգարում ուղղակի գնալ հա աշխատելու ճանապարով եւ ոչ թե անցյալի հետ կռիվ տալու։ Գիտեք, ցանկացած հեղափոխությունը պետք է հակահեղափոխություն, որտեղ երբ հեղափոխություն է լինում, մեծ փոփոխություն է տեղ ունենում, մարդկանց ակնկալիքները մեծ են լինում։ Երբ կառավարությունը չի կարողանում այդ սպասումները, ակնկալիքները բավարարել, ինքն կընկնում է փնտրտուքների մեջ, ովքեր են մեղավոր, որ մենք չենք կարողանում ավելի լավ կյանքով ապրել։ Այսինքն, ինչքան ձախողումները շատ, այնքան ճշնամների քանակ ավելի կշատանա, այնքան ճշնամների դեմ պայքարը ավելի կշատանա եւ դա կբերեն նրան, ինչին որ բերում են ցանկացած հեղափոխական զարգացում պետության տնտեսության համար բավականաչափ ծանր հետևանքների։ Այս ամեն ինչի իմանալով կառավարությունը պետք է վերջը վերջով դադարեցնի այս բուկների ворսը եւ պետք է անցնի աշխատանքի, մարդիկ աշխատանք են սպասում։ Վերջը վերջը 2 տարի է հեսա մի քանի օր հետո կդառնա ինչքա 2 տարի ինչ այս քաղաքական իշխանության ձևավորվել է։ 2 տարին արդեն բավարար է, գիտեք, հին կոչվելու համար, այլևս նոր կառավարություն չի։ Ահա։ Եվ արդեն, գիտեք, հերիք է հներին բոլոր մեղքերը բարձել նախորդների վրա։ Շնորհակալություն ձեզ համար, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Մեզ հատկացված եթերաժամը սպառվեց։ Ես հիշեցնեմ, օրագիր զրույցի շրջանակում զրուցում էինք դաշնակցության Գերագույն մարմնի անդամ Արթուր Խաչատրյանի հետ։ Առողջ եղեք։